Եվ ես պատրաստ եմ պատասխանելու բոլոր հարցերին։ Կան հարցեր, որոնք ելնելով սրանից, ես դիմել եմ հանձնաժողովին, իմ մասնակցությամբ նիստը անցկացնել արտակարգ դրության ավարտից հետո։ Բայց հանձնաժողովը նպատակահարմար համարեց իր նիստը անցկացնել ամսի 16-ին, Եվ ինչպես հայտնի է, արտակարգ դրությունն էլ երկարացվեց։ Ուստի ես աստորեն այդ հնարավորությունին ձեռքված եմ, որովհետև հարցը այնքան է կարևոր, որ ոտքի վրա 1-2 պատասխաններով ես չեմ կարող գոհացնել ոչ ձեզ և ոչ էլ մեր հանրությանը։ Ուստի Ես ձեզ խոստանում եմ, արտակարգ դրության ավարտից անմիջապես հետո ես կհրավիրեմ բոլոր լրատվամիջոցներին, որոնք գործում են Հայաստանի Հանրապետությունում, և միայն ապրիլյան իրադարձությունների հետ կապված կպատասխանեմ ձեր Այսինքն ասելիք նոր ասելիք ունեք, պարոն Սարգսյան, նոր ասելիք կունենաք դուք, պարոն նախագահ։ Ես խնդրում եմ թույլատրել ինձ շարունակելու իմ խոսքը և գնալու հանձնաժողովի նիստին։ Բայց, որպեսզի փոքր ինչ այս իրավիճակը հարթեմ, ես կարծում եմ, որ հիմա կամ մի քանի րոպե հետո իմ գրասենյակը տարածի հայտարարություն։ Խնդրում եմ ծանոթացեք այդ հայտարարությանը, Եվ ինձ հնարավորություն տվեք մասնակցելու հանձնաժողովին։ Նոր բացահայտումներ լինելու է, պարոն Սարգսյան։ 800 հեկտար, 400 հեկտար, պարոն Սարգսյան։